Հովանավոր, Art in Beauty Aesthetics. Ողջունում եմ ամենաշատ սիրելի հեռուստադիտողներին Los Angeles-ի ARTN հեռուստաընկերության ամենաուղիղ եթերից։ Ողջույններս բոլոր նրանց, ով այս պահին հարմար տեղավորվել է իր հեռուստաէկրանների առաջ եւ ամենայն ուշադրությամբ հետևում է մեզ։ Հետևում է մեզ Միացյալ Նահանգների ողջ տարածքում, Մեքսիկայում եւ Կանադայում։ Ողջունում եմ բոլորիդ եւ առհասարակ YouTube-յան ալիքի բոլոր ունկնդիրներին։ Այսօր նույնպես կունենանք շատ հետաքրքիր զրույց, մեր ուղիղ եթերի հյուրը կլինի ինտերակտիվ կապով եւ բնականաբար մենք կխոսենք կոնկրետ կապված մեր կյանքի, մեր անցուդարձի եւ մեր ամենակարևոր ճանապարհի մասին։ Մենք վերջին ժամանակներս շատ-շատ խնդրու առաջ ենք կանգնած եւ շատ հարցերի պատասխաններ պետք է լսենք մարդկանցից, ովքեր որ մեծ քայլեր են անում դեպի իրականություն, իրականություն, որովհետեւ այդ ամենը մեզ այսօր ավելի քան անհրաժեշտ է։ Ես ուզում եմ պարզապես տեղեկացնել եւ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել հաղորդման հովանավոր Art in Beauty Aesthetics բժշկական կենտրոնին, որ անաչար կերպով հովանավորում է մեր հեռուստանախագիծը։ Ես ցանկանում եմ մեր հեռուստատեսողներին տեղեկացնել, որ այս բժշկական կենտրոնում դուք գտնեք ձեր գեղեցկության իրական բանաձևը, այնպես որ դուք կարող եք այցելել մշտապես եւ գեղեցկանալ, թարմանալ, ունենալ հրաշալի տեսք եւ մնալ երիտասարդ, այնպես որ նրանց փորձառու մասնագետները կանեն այդ ամենը ձեզ համար։ Հիշում ենք եւս մեկ անգամ Art in Beauty Aesthetics բժշկական կենտրոն, հեռախոս համար 818-450-0050։ Գովազդ է այս պահին մեր եթերում, որից հետո կշարունակենք մեր զրույցը եւ իհարկե սիրով կներկայացնեմ մեր հյուրին։ 664 West Broadway հասցեում գործում է Art in Beauty Aesthetics բժշկական կենտրոն։ Կենտրոնն առաջարկում է հետևյալ ծառայությունները. ազատվեք անցանք։ Ուղջունում եմ իմ շատ սիրելի հեռուստատեսողներին Los Angeles-ի ARTN հեռուստաընկերության ամենաուղիղ եթերից եւ ուզում եմ բոլորիդ փաստել մի շատ կարևոր հանգամանք։ Մենք ուղիղ եթերում ենք աշխատում պարզապես մի փոքրիկ տեխնիկական թերության պատճառով, մենք հեռախոսազանգեր այսօր չենք կարող ընդունել, բայց ապագայում այդ հարցը կարգավորվի։ Այսօր խոսելու են կրկին մեր կյանքից, մեր անցուդարձից եւ առհասարակ մեր իրականությունից։ Եվ այսօրվա իմ հյուրն է լրագրող, հրապարակախոս Նատալի Ալեքսանյանը, եւ սիրով ես ողջունում եմ նրան եւ ասում եմ՝ բարև ձեզ, Տիկին Ալեքսանյան։ Բարև ձեզ, պարոն Սանդրեյան։ Մեր իրականությունից խոսենք եւ խոսենք այն ամենի մասին, ինչը որ այսօր մեր շուրջը կա եւ այն որոշ չափով եւ գորշ է եւ անհասկանալի է եւ ընդհանուր առմամբ դժվար անցանելի, կարծես թե դուք մեծ քայլ եք անում, փորձում եք խաղաղության խորհրդանիշ դառնալ, որը շատ կարեւոր է մեզանում, եւ այդ իրականությունը արդեն փաստում են անգամ տարբեր մամուլում արձագանքներ են ստանում, եւ միգուցե եւ չգիտեմ, այսպես կարելի է ձեր այս փորձը, գործը, այդ իրականությունը ավելի խորացնել եւ առհասարակ ուզում եմ հասկանալ, դժվար չի լինելու ձեր ճանապարհը։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, պարոն Սանդալյան, հաղորդման հետ կապված։ Իհարկե, այն ճանապարհը, որը որ ես եմ ընտրել, բնականաբար շատ բարդ ճանապարհ է, շատ բարդ ուղի է ինձ համար, լինելու են բազմաթիվ քարկոծություններ, լինելու են բազմաթիվ նեգատիվ չակերտավոր իրականություն, բայց այս փուլում իրավունք չունենք դադարելու խաղաղության քարոզը տանելուց։ Բայց գիտեք, խաղաղության քարոզը լավ բան է, բայց պարզապես ի՞նչ կարգի խաղաղություն, եթե մենք խաղաղություն պետք է գնանք խաղաղության եւ լինի դա արժանապատիվ, շատ լավ է, բայց այսօր այդ ամենը մի տեսակ կարծես թե այնքան էլ արժանապատիվ որակավորում չի ստանում, ոնց նայենք այս հարցին։ Պարոն Սանդալյան, իրականում եթե ընդունենք եւ վերլուծենք փաստերը, միանշանակ առերեսվելու ենք այսօրվա հարցերին եւ բնականաբար պետք է պատասխանները լինեին տեղին։ Ինչ է նշանակում արժանապատիվ խաղաղություն։ Շահ։ Խաղաղություն մենք չենք մուրում։ Չենք մուրում, առաջնային այսպես խաղաղություն չենք մուրում։ Չենք մուրում խաղաղություն։ Եվ այդ խաղաղությունը չի կարող լինել միակողմանի։ Դա պետք է լինի երկուստեք բանակցությունների արդյունքում։ Խաղաղությունը երբևիցե միակողմանի չի կարող լինել։
Vezi să că hachakaki megnakatum enk vor adrebe. Ես չի կարելի ապրել ուղակի պարտվողի հոգեբանությամբ. Բայց հաճախ Հասկանալի է, բայց հաճախ Ադրբեջանից մենք լսում ենք այսպես ոչ խաղաղությանը միտված խորհրդավոր կոչեր, թեկուս եւ անդրադարձ Ադրբեջանի նախագահի կողմից եւ այնպիսի խոսքեր սպառնալիքի լեզվով, դուք ինչպես եք դա անցալում, երբ մեզ դարձած սպառնում են եւ չկա այդ մոտեցումը խաղաղության, այդ դեպքում մեր խաղաղությունը արդյոք մուրալու նման մի բան չի դառնում։ Պարոն Սանդալյան, վերջին շրջանում ին Facebook-յան էջը եւ սոցիալական կայքերը ես բաց էի թողել նաեւ Ադրբեջանի հասարակության համար։ Եվ շատ հետաքրքիր կերպով ես առերեսվեցի մի իրականության հետ, որը ինձ զարմացրեց։ Իրականում Ադրբեջանի ժողովուրդը եւս ցանկանում է այդ խաղաղությունը։ Իսկ ինչ վերաբերվում է Ադրբեջանի նախագահի կոչերին, Ադրբեջանի նախագահի մասով ուղղակի կասեմ, որ ցանկանում է խաղաղության միջազգային օրենքների շրջանակներում հարցին լուծում տալ։ Իսկ դա ինչ է նշանակում խաղաղության միջազգային օրենքներ։ Պարնալիքներ վերջին շրջանում ես չեմ նկատի։ Ընդհանրապես եղել է մեկ խոսակցություն, ես իրականում իսեր բոլոր սրբերի, ես չեմ եկել այստեղ Ադրբեջանի նախագահին գովաբանելու, բայց եթե ես այս բեռը վերցրել եմ ինձ վրա, ես պետք է բեռը պատվող տանեմ եւ հասցնեմ տրամաբանական ավարտին, որովհետեւ այլևս հեղափոխությունը հաջորդեց անմիջապես COVID-ը, COVID-ից հետո պատերազմ, պատերազմից հետո շրջափակված Արցախ, շրջափակված ժողովուրդ, եւ պատկերացնում եք այս փուլում թողնել խաղաղության ծրագիրը եւ գնալ կրկին պատերազմական իրավիճակի, ինչի կարող է դա հանգեցնել։ Բավականին հետաքրքիր եք մեկնաբանում, ես ընկալում եմ ձեր ասածը, բայց այստեղ կա մի ուրիշ տարաձայնություն, որ մենք չենք գնում պատերազմի, մեզ դրթում են, որ գնանք պատերազմի, այդ ամենը կոչերն են հենց Ադրբեջանից, Երևանը մերն է, Զանգեզուրը մերն է, այս ամենը մերն է, սա իմ ծառն է, սա իմ սարն է, սա իմ քարն է, այսինքն պատմական այսպիսի հորինված ակնարկներ, որոնք կարծում եմ իրականությանը մոտ չեն եւ նման տիպի բաները մեր հանրության մոտ արտաստում են զայրույթ առհասարակ։ Պարոն Սանդալյան, ներկա պահին այդ խոսույթը մեղմացել է, այս պահին ելևս ավելի ռացիոնալ է, եւ եկեք ավելի ռեալ նայենք։ Այսինքն ավելի մեղմ է իրավիճակը, եւ վերջին հայտարարությունում Ալիևը նշեց, որ մենք ուղղակի Հայաստան ենք գալու մեր մեքենաներով։ Եվ եկեք համաձայնվենք, որ Հայաստանի Հանրապետությունում մամուլն արդեն իսկ աղավաղված է։ Ես խոսացել էի, որ չեմ խոսելու նախկին կլան, ներկա իշխանություն, իհարկե քարոզը խաղաղությունն է եւ ծրագիրը, այլ է, բնական է չեմ խոսելու, բայց Հայաստանի Հանրապետության մամուլը ունի հիմնահատակ փոփոխության կարիք։ Այսինքն այն ամենը, ինչը որ մատուցվում է ադրբեջանական մամուլում, վերափոխված մատուցվում է Հայաստանում, եւ դա անում է արդեն կոնկրետ մամուլ, որոնց մասին ես փուլում չեմ ցանկանում խոսել։ Դուք պատկերացում ունեք ձեր գործունեության մեջ, դուք առաջին այն խիզախ մարդկանցից մեկն էիք, ով բաց նամակ գրեց Ադրբեջանի նախագահին եւ երկխոսելու եւ առհասարակ իրականությունը ավելի ռեալ դարձնելու մտքեր արտահայտեց։ Ինչպես են անդրադարձել ձեր նամակին հենց կոնկրետ Ադրբեջանում, ես դա եմ ուզում հասկանալ, թեև Հայաստանում կան շատ բազմապիսի տարաձայնություններ այդ ամենի վերաբերյալ, դե բնականաբար կլինեն, բայց Ադրբեջանում ի՞նչ արձագանք կա այդ նամակի վերաբերյալ։ Պարոն Սանդալյան, իրականում նամակը գրվել է երկու անգամ։ Առաջին անգամ նամակը ես ուղղել եմ Ադրբեջանի նախագահին եւ խնդրել եմ, որպեսզի հնարավորինս ապահովեն կանանց եւ երեխաների ելքը Արցախից եւ անվնաս։ Եկ նամակում
Ես խնդրել եմ, որ ինձ տեղափոխեն Արցախ։ Ձեզ տեղափոխեն Արցախ։ Բնականաբար, ես ցանկություն եմ հայտնել, որ ես ցանկանում եմ մեկնել Արցախ եւ բնակվել Արցախում։ Նախ սկսենք ինչն է խնդիրը, որ ես գրել եմ այդ նամակը։ Առաջին հերթին մենք Արցախում դեռ ունենք եղբայրական գերեզմաններ։ Ունենք հայկական խաչքարեր, եկեղեցիներ, բաց են փակագծերը։ Եվ այսօր այդ ամենը գտնվում է ադրբեջանական տիրապետության տակ։ Ճշմարիտ է։ Դե կարծում եմ ժամանակին նրանք էլ ունեին իրենց մշակութային այսպես կոթողները, որոնք գտնվում էին հայկական տիրապետության տակ, այսպես պետք է մոտենալ մշակույթին, կարծում եմ ճիշտ մոտեցմամբ, առհասարակ մշակույթը եւ պատմամշակույթը դա շատ կարեւոր արժանիքներ են եւ հենց պատմությունը ինքը կարեւորություն է։ Իսկ կարծում եք Ադրբեջանը այդպես հանգիստ է նայում այս ամեն ինչին, թեկուզ եղբայրական գերեզմանին մենք բավականին շատ վայրակ կադրեր ենք անգամ տեսել, իրական կադրեր ենք տեսել, բայց կարծում եք այդ ամենը չի վնասվելու, չի փչանալու։ Շատ տեղին էր հարցը, իհարկե կպատասխանեմ պարոն Սանդալյանը, նախ ցենք այն տեղից, որ նամակի հիմքում հենց ցնկած էր Արցախը պահել հայեցի։ Բնականաբար Հայաստանի Հանրապետության հասարակությունը եւ աշխարհի հայերը շատ ծանր տան այն փաստը, որ մի աղջիկ վերցրել է եւ նամակ է գրել Ադրբեջանի նախագահին։ Եվ այո, դա իմ հոգու եւ սրտի ցանկությունն է եղել, որ Արցախում պետք է բնակվեն հայեր։ Եվ այլևս Ղարաբաղում պետք է բնակվեն հայեր։ Կարելի է չէ՞ նամակի հիմքը ուղղակի վերլուծել, վերլուծական խնդիրը մարդկանց մոտ բացակայում է։ Սա էլ է չափազանց մեծ մի հայ հասարակության շրջանակներում, պարոն Սանդալյան։ Իսկ միգուցե այդպես է հենց անկալվում, այլ ոչ թե բացակայում է, միգուցե հենց ուղիղ ուզում են այդ հարցին այդպես դիտեն, որ եկեք բացակայենք այդ վերլուծական խնդիրը եւ հասկանանք, որ այսպեսի մոտեցում կա, այ չեք վախենում, որ ձեզ դավաճան կասեն։ Ոչ, դավաճան եզրույքին մեկ անգամ անդրադարձել եմ, մեկ անգամ եւս կանդրադառնամ, չեմ վախենում։ Չեք վախենում։ Մինչ ինձ դավաճան կոչելը, թող հիշեն 30 տարի ինչպես են վարվել Արցախի հետ։ Ես կրկնում եմ, այլևս Ղարաբաղի։ Իսկ ինչու եք հաճախ Ղարաբաղ կրկնում։ Որովհետև ներկա պահին Արցախը գտնվում է Ադրբեջանի տիրապետության տակ, եւ ես որպես լրագրող եւ իրավաբան պետք է պահեմ տերմինները։ Դուք Ստեփանակերտն եք Խանկենդի անվանում։ Ստեփանակերտը ես անվանել եմ Խանկենդի, ներողություն եմ խնդրում։ Խնդրեմ։ Մեկ բարդ պատճառով։ Ինչու եմ անվանել Խանկենդի Ստեփանակերտը։ Ես բնականաբար նամակը հենց այնպես չէի գրելու Ադրբեջանի նախագահին։ Նամակի հիմքում ընկած էր այն, որ ես պարտադիր գնամ Արցախ։ Իսկ ինչպես կվերաբերվեր Ադրբեջանի նախագահը, արդյոք կարձագանքեր իմ նամակին, երբ եթե ես նրան չդիմեի պարոն Ալիևով, եւ ներկա պահին կարգավիճակով չանվանեի Ստեփանակերտը Խանկենդի։ Դուք դիվանագիտորեն եք մոտենում հարցին, հասկանալի է։ Նշեմ, որ Խանկենդի տերմինը առաջինը, հանդիպել եմ հայկական շատ ակտուալ մամուլում, որի անունը չեմ ցանկանում տալ, որպեսզի գովաստ չհնչի։ Իսկ կան քաղաքական ուժեր, որ ձեզ աջակցում են նման այս իրականության մեջ, կա նման բան կամ իշխանություններից կամ իշխանությունները ձեզ ակնկալում են որպես լիարժեք գործոն այս հարցում, նման բան կա։ Պարոն Սանդալյան, վերջին շրջանում իմ անունը տարբեր քաղաքական ուժերի հետ կապել են վերջին շրջանում, եւ ամենավերջում կոչեցին ինձ ԿՊ-ական դավաճան։ Չկա նման բան, եւ դա
քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւս կփաստի։ Ես ընդհանրապես ասել եմ բառացի, որ ես կողմ եմ այն ծրագրին, որը որ ներկա պահին վարում է երկրի իշխանությունը։ Այսինքն երկիրը տանել խաղաղ ճանապարհով։ Վերջ տալ պատերազմներին, հասկանալի է։ Հասկանալի է, այս միտումը ընկալելի է, պարզապես դեռևս այսպես անհասկանալի է իրականությունը, անկեղծ անհասկանալի է, թե ինչպիսի ճանապարհով դա պետք է տեղի ունենա։ Ստիպողաբար, ցանկաբար, չգիտեմ, այս փյուրքին ինչ ակնկալիք դեր կան Սփյուռքից, այ հետարքիր է, օտարության մեջ շատ հայեր են ապրում եւ այստեղ անգամ կան մարդիկ, ովքեր բոլորովին այլ հոգեբանությամբ են լցված, այդ մարդկանց ինչպես համոզել, որ պետք է լինի այդ արժանապատիվ խաղաղությունը, վերջապես Կովկասային այդ տարածաշրջանը պետք է խաղաղ ապրի, բայց ինչքանով վստահել, չէ՞ որ մարդիկ երբեմն ցիտում են մեր մեծերին եւ ասում են, չի կարելի վստահել կոնկրետ Ադրբեջանին կամ Թուրքիային, մի խոսքով նման բաներ ասում են, անվստահելի է այս պահը, մարդիկ ասում են նման բաներ անգամ, այն ինչից է դա գալիս, մեր միգուցե մեր պատմությունից։ Ես պատմության մասին այս փուլում չեմ ցանկանում խոսել։ Ահա, ես ցանկանում եմ պատմել, թե որտեղից սկսվեց իմ մեջ այս ծրագիրը եւ ինչու ես որոշեցի, որ այս ծանր բեռը ես եմ վերցնելու իմ ուսերին։ 44-օրյա պատերազմի ժամանակ, 44 օր շարունակ ես Երևանի գրեթե բոլոր հիվանդանոցներով ուղղակիորեն կերակրում էի վիրավոր զինվորներին։ Եվ այդ փուլում մահանում էին նաև իմ ընկերների տղաները, որոնք 19-20 տարեկան էին։ Մի օր տուն վերադարձա, տղաս 9 տարեկան էր։ Նայեցի որդուս աչքերի մեջ ու հասկացա, որ ես շատ ուժեղ կին եմ, բայց ես պատրաստ չեմ։ Ես պատրաստ չեմ իմ որդուն ևս ուղարկելու բանակ։ Ինչ պատրաստ չեմ, որովհետև ես տեսնում էի ձեռքը կտրած զինվոր, ես տեսնում էի աչքը դուրս գած զինվոր, ես խոսում էի նրանց հետ հոգեբանորեն, ու կային զինվորներ, որոնք անգամ պատրաստ չէին իրենց կյանքը շարունակելու։ Եվ ուզում եմ մի հարց տալ. Ինչն է մեր պայքարը։ Ինչու է ամբողջ աշխարհը ճանաչում Արցախը Ադրբեջանի մաս, և ինչի համար ենք մենք պայքարում։ Ինչն է մեր պայքարը։ Ես պատրաստ չեմ իմ որդուն ուղարկեմ սահման պահելու։ Ես պատրաստ չեմ կրկին առերեսվելու պատերազմի հետ։ Ես պատրաստ չեմ ամեն օր առերեսվել եռաբլուրի հետ։ Իսեր Աստծո, խնդրում եմ, վերջ տվեք։ Եվ եկեք վերցնենք մի պարզ ճշմարտություն, որ այս ամբողջ պատերազմի ընթացքում ադրբեջանցիների երեխաներն էլ են երեխաներ։ Նրանք են մայրերի։ Իսկ այնտեղի մայրերի հետ կա կապ։ Եվ ինչու՞ չէ, միգուցե 90-ականների պատերազմից հետո այնտեղ հայեր են մնացել եւ հայը հայի դեմ է կռվում։ Երբևիցե վերլուծել ենք այս հանգամանքը։ Իհարկե ոչ։ Հասկանալի է, բայց բարդություն կա ամեն դեպքում։ Ես մի տեսակ այսպես դեռևս ուսումնասիրելով այս ամբողջականը, կարծում եմ դժվարությունների շատ ճանապարհներ ունենք անցնելու, խաղաղություն այդքան հեշտ չի տրվելու, ինձ թվում է, թե այդպես էլ չի, որ ես եմ այդպես մտածում։ Ներկա պահին Հայաստանի Հանրապետության կառավարությունը շատ մեծ գործ ունի անելու և կարծես թե Նիկոլ Փաշինյանը այդ բեռը վերցրել է իր ուսերին։ Այդ մասով բնականաբար ես օգնելու և աջակցելու եմ նրան, և ես սա հայտարարում եմ։ Ինչու եմ օգնելու և աջակցելու, կրկին անգամ եմ ասում, ես չեմ պատրաստվում մեկ անգամ ևս առերեսվել եռաբլուրի հետ, չեմ պատրաստվում։ Ես խոնարհվում եմ բոլոր զոհերի առաջ,
Ես խոնարհվում եմ բոլոր զոհերի ծնողների առջև. Նրանք հզոր են, նրանք ուժեղ են, բայց ես կրկնում եմ, լինելով շատ ուժեղ կին, ես պատրաստ չեմ դրան. Այլևս բավական է. Հասկանալի է, վերջ պատերազմին, դա շատ կարևոր կարևորություն է, առասարակ եւ լավ ցանկություն է, բայց ինչքանով իրական կդառնա, դա չգիտենք դեռևս։ Վերջ պատերազմին, ամբողջ աշխարհում են ասում վերջ պատերազմին, բայց գնալով պատերազմներն ավելի շատ անում են, այսպես։ Չգիտես ինչ քաղաքականություն է վարվում առասարակ։ Դու բոլորս չգիտեմ, բաժան եմ։ Մեկ օր Հայաստանի Հանրապետությունում կարող է հայտնվել միկին և բաց տեքստով ասել, որ ես խաղաղության կողմնակից եմ։ Ես ճանաչում եմ հայերի, ինձ շատ նամակներ են գրում։ Իրականում իմ ֆեյսբուքյան էջում դիտումների քանակությունը շատ մեծ է։ Մեկ պոստը մոտավոր 20,000-ից մինչև 60,000 դիտում է։ Բայց մարդիկ վախենում են նրան։ Ինչի են վախենում։ Բայց ումից են վախենում, դա է անհասկանալի, ումից են վախենում, վախենում են պիտակներից, թե վախենում են իշխանության գործունեությունից։ Ոչ, այս գործընթացում պետք է իշխանությունը իր լուման ունենա, քանի որ մենք արդեն դուրս ենք եկել ստրկատիրական կարգավիճակից, ապրում ենք ժողովրդավար երկրում, և իշխանությունը, այո, պետք է թույլ տա մարդկանց, որպեսզի նրանք չվախենան ասելու, որ մենք այլևս պատերազմի պատրաստ չենք։ Այստեղ ևս կա իշխանության գործոնը։ Դուք իմի հարցին չպատասխանեցիք, ինչ ակնկալիք տեր ունեք Սփյուռքից։ Այ հիմա դուք խոսում եք ամբողջական, այսպես կարելի ասել, հեռավոր Սփյուռքի հանրության առաջ և հետաքրքիր է, ինչ ակնկալիքներ ունեք, ինչպիսի պատկերացումներ ունեք, այստեղ մարդկանց մոտ շատ մեծ տարաձայնություններ կան այդ հարցում։ Իրականում Սփյուռքի մասին ինչ կարծիք ունեմ։ Նախ սկսենք, որ Սփյուռքը տարիներ շարունակ իր աջակցությունն է հայտնել Լեռնային Ղարաբաղին, տարիներ շարունակ։ Այո։ Ոչ, ոչ, անհերքելի փաստ է, անգամ 44-օրյա պատերազմի ժամանակ Սփյուռքը ամենամեծ ներգործությունն է ունեցել պատերազմի ընթացքում, բայց այսօր հայկական Սփյուռքը ևս հիասթափված է։ Խնդրում եմ մեկ անգամ ևս հայկական Սփյուռքի աջակցությունը։ Խնդրում եմ ի աջակցություն խաղաղության ծրագրի, երկիրը ի վիճակիչի հերթական պատերազմին։ Խնդրում եմ, այս փուլում եթե Հայաստանում կռիվ սկսի, եկեք վերլուծենք պատերազմը, Հայաստանը ստիպված կլինի կռվել մի քանի երկրի դեմ։ Եվ ինչպես ապացուցվեց 44-օրյա պատերազմի ժամանակ, ամբողջ աշխարհը լուռ էր։ Եթե այս փուլում Սփյուռքը կանգնի Հայաստանի Հանրապետության կողքին, մենք կկորցնենք մեր միակ հայրենիքը, Հայաստանի Հանրապետությունը։ Եվ եկեք ցնորանանք, որ ամենավերջում մենք բոլորս վերադառնալու ենք մեր հայրենիք։ Դե դուք կոչը հղեցիք, ես կարծում եմ հանրությունը լսեց, ցավոք սրտի այսօր չունենք հնարավորություն նրանց լսելու, որովհետև հեռախոսակապերի հետ խնդիրներ կային, բայց ցանկալի կլիներ, մենք ցանկանամ, որ մենք բարբերաբար հանդիպենք, նաև այս կոչերը ուղղելուց լսենք մարդկանց կարծիքներ, թեև այդ հնարավորությունը կտրվի, կարող են իրենց հաղորդագրությունները գրել YouTube-յան ալիքում։ Լավ, դուք ուզում եք ձեր պատկերացմամբ Արցախը նորից պահել հայկական, շատ հետաքրքիր միտում է, բայց ինչպես, ինչպես պահել հայկական, չէ՞ որ բոլորը դուրս եկան, այսպես արդեն վախի մթնոլորտ կա, անվստահության մթնոլորտ կա, և առհասարակ դու կկարողանաք արցախցիներին համոզել վերադառնալ Արցախ։ Ես իրականում չեմ պատրաստվում արցախցիներին համոզել, որպեսզի նրանք վերադառնան արդեն Լեռնային Ղարաբաղ։ Ինտեգրացիոն ծրագիրը հստակ ներկայացված է, մարդիկ կարող են ինտեգրվել և գնալ Ղարաբաղում ապրելու։
Եթե Ադրբեջանի նախագահը պատասխանի իմ բացնամակին, ես անմիջապես մեկնելու եմ Ղարաբաղ։ Իդեպ երրորդ պետություն, Վրաստանի Հանրապետությունը ինձ նամակ էր ուղարկել, որում ասվում էր, որ մենք որպես միջնորդ պետություն կարող ենք ձեզ օգնել։ Բնականաբար ես պատասխանեցի, որ միջնորդ պետության կարիք չունեմ, շնորհակալություն եմ հայտնում եւ եթե հարկ համարեմ, որ պետք է հենց հիմա մեկնեմ Արցախ, ես կմեկնեմ, որովհետեւ ես չեմ վախենում։ Սա շատ կարևոր է։ Նախ մենք պետք է հաղթահարենք մեր ներսի վախերը։ Ինչ վերաբերվում է ինտեգրացիոն ծրագրին, ես ոչ ոքի չեմ ստիպելու ինտեգրվել։ Դա Արցախցու կամքն է։ Եվ եկեք չմոռանանք մեկ փաստ, որ Հայաստանի Հանրապետությունում բնակվում են բազմաթիվ հայեր, որոնց անձնագրում գրված է ծննդավայրը Ադրբեջան Բաքու, ազգությունը հայ։ Նրանք ապրում են, չէ՞, Հայաստանում։ Մեր շարքերում ապրում են, պարոն Սանդալյան։ Բայց նրանք ունեն Հայաստանի Հանրապետության անձնագիր, ոչ թե Ադրբեջանի Հանրապետության անձնագիր։ Սա չեք տեսնում, նուրբ խնդիր կա այստեղ։ Ադրբեջանական անձնագիր եք դուք խոսում, այլևս որքանով կընկալվեն, կինտեգրվեն, ես չեմ հասկանում այդ պահը։ Ինձ համար անհասկանալի է այդ իրականությունը, որովհետև չգիտեմ, այս հարցին ինչպես կպատասխանեք։ Դուք ասում եք Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության անձնագրի մեջ է դա գրված։ Ցանկացած մարդու ծննդավայր կարող է լինել Ադրբեջան, չգիտեմ, Գերմանիա, Ֆրանսիա, Ռուսաստան, բայց ազգությունը հայ, բայց սա խոսում ենք արդեն Ադրբեջանի անձնագրի մասին։ Պարոն Սանդալյան, խնդիրը Ադրբեջանի անձնագրի մեջ չէ, կամ Ադրբեջանի անձնագրի մեջ է։ Կան մարդիկ, որոնք այսօր ինտեգրվել եւ ապրում են Ղարաբաղում։ Բազմաթիվ նյութեր կան այդ մարդկանց հետ կապված։ Այո։ Ես այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, ունեմ եւս մեկ անձնագիր։ Ռուսաստանի քաղաքացի եմ, օրինակ։ Դա ինձ խանգարում է ապրելուն։ Ոչ, այսինքն երկխաղակացության կանոնն ընդունելի է այդ տարբերակում։ Դա արդեն թող որոշի Ղարաբաղցին։ Դա արդեն թող որոշի Արցախցին։ Դա իմ որոշելունը չի։ Եթե ես գնամ Ղարաբաղ, իհարկե ապրելու եմ ադրբեջանական անձնագրով։ Ինչու եմ ապրելու ադրբեջանական անձնագրով, որովհետև դա իմ ցանկությունն է եղել, որ ես ապրեմ Ղարաբաղում եւ Ղարաբաղը պահեմ հայեցի։ Եվ թող վերջ դնեն այն խոսակցություններին, որ ինձ մեծ գումարներ են վճարում, դրա համար ես բաց նամակ եմ գրել պարոն Ալիևին։ Ոչ, հարգելի գեներալներ, ուղղակի ես ձեզանից շատ Ղարաբաղը սիրում եմ, որովհետև ես իմ կյանքի ամենալավ ամիսները ու իմ հանգիստը անցկացրել եմ Ղարաբաղում։ Հասկանալի է, մենք բոլորս ենք շատ սիրում, բայց ամեն դեպքում այսօր իրականությունը այլ է եւ դեռևս չենք կարողանում համակերպվել, բայց խաղաղության ծրագիրը շատ անհրաժեշտ է, կարծում եմ, եւ շատ կարեւոր։ Միայն թե այդ խաղաղությունը լինի իրական։ Խաղաղության ծրագիրը նախ առաջինը մեզ է հարկավոր։ Ես կրկնում եմ, ես պատրաստ եմ անգամ ադրբեջանական անձնագրով մտնել Ղարաբաղ, որպեսզի Ղարաբաղը մնա հայկական։ Այդ դեպքում ոչ կմնա հայկական, եւ դուք։ Եվ այս ամբողջ ընթացքում իմ Facebook-յան edge-ը, դաշտը բաց է եղել բոլոր ադրբեջանցիների համար, ես որևէ վիրավորական միտում չեմ տեսել։ Միայն խնդրում են, որ մենք ուզում ենք ապրել խաղաղ։ Ոչ մեկիս այդ տերազմը պետք չի։ Հասկանալի է, կոչ անենք խաղաղության եւ առասարակ լինի արժանապատիվ խաղաղություն եւ ընդհանուր առմամբ ժամանակը եղել է այդպես միասնական ապրելու եւ այդ ամենին սերուններ կան, որոնք հիշում են, տեսել են, որ եղել է, բայց այդ դեպքում այս պատմությունը ինչպես ջնջել մեզանից։ Պարոն Սանդալյան, եթե վերցնենք ու ջնջենք պատմություն, ելի եմ ասում, չեմ անդրադառնում անցյալին, մենք ապրում ենք այսօր եւ հիմա։ Այսօր եւ հիմայի ժամանակ մեզ պետք է ներկան ապահովել։ Դարեր շարունակ եկած այս թշնամանքը
ոչ մի նավ բանի չի հանգեցնում։ Եկեք վերլուծենք 30 տարի Ղարաբաղը մերն էր։ Վերլուծենք 30 տարի Ղարաբաղը մերն էր։ 30 տարվա ընթացքում մենք ամսական քանի զոհ ենք ունեցել։ Լա, արդեն վերլուծելու չի, այլ ապրած տարիների։ Վերլուծելու չի, բայց ապրած տարիների ճանապարհը եւ բնականաբար շատ դաժան իրականություն։ Ես գիտեք ինչ, մենք ժամանակը շատ սուղ է, ես շատ ցավում եմ, որ մենք շատ երկար կարող էինք խոսել, բայց մեր ժամանակը մոտեցավ ավարտին։ Ես հուսով եմ մենք նորից կհանդիպենք մեր եթերներում եւ կքննարկենք արդեն ձեր ընթացքի մասին եւ ձեր գործունեության ավելի նորանոր իրականության մասին։ Շնորհակալություն, որ դուք բացառիկ հարցազրույց տվեցիք մեր շոու նախագծին Միացյալ Նահանգներում։ Ես գիտեմ, որ դուք շատ սպասված եք ամենուրեք եւ հաճախ չեք խոսում, այնպես որ մենք խոսենք այս ամենի վերաբերյալ դեռ մոտ ապագայում։ Ես ձեզ մաղթում եմ ձեր բռնած գործին հաջողություն, թող լինի խաղաղություն եւ հայ մայրերը լինեն այլևս անարցունք։ Շնորհակալ եմ, պարոն Սանդալյան, Աստված օրհնի ազգիս եւ առաջ ամեն ինչ լավ է լինելու։ Աստված առաջ։ Միշտ հեռուստատողներ, շնորհակալություն ձեզ հետեւելու համար։ Այսօր այսքանը, մենք շատ կարճ ժամանակահատված ունեինք եւ չկարողացանք անգամ ձեզ հետ կապի լինել։ Ես խոստանում եմ հաջորդաբար, որ կլինի մեր հարգարժան Տիկին Ալեքսանյանը մեր եթերում եւ մենք կխոսենք դեռևս, կշարունակենք խոսել անգամ նաեւ միասնական։ Ապրեք խաղաղությամբ, եղեք երջանիկ, եղեք ապահով եւ իհարկե հայ մնացեք ամենուրեք։ Տեսություն։